Հանուն հոր եւ որդվո եւ օգնին սրբո ամեն։ Այսօր երկրորդ օրն է Սուրբ Խաչի տոնի։ Խաչ վերացի։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է. Խաչի վերևի թևը գլուխը բացում է երկնքի արքայության դռները։ Խաչի ներքևի թևը ոտքը ավերում է դժողքը։ Խաչի աջ թևը արդարներին շնորներ է բաշխում։ Խաչի ձախ թևը սաստում է մեղավորներին։ Խաչը ամբաժան է քրիստոնեական հավատքից և Սուրբ Ավետարանի քարոզությունից, որովհետև խաչով մեր Տերը հաղթեց մահվանը մեղքին, խաչի վրա բևեռեց մեր դատապարտության գիրը, մեր մեղքերի պարտամուրակը և իր հարությամբ մեզ կյանք պարգևեց։ Խաչը ծաղկեց Քրիստոսի հարությամբ, որը հարության և հավիտենական կյանքի խորուրդը։ Այսօրվա ավետարանն ասում է. Այնուհետև Հիսուս և իր աշակերտները Հրեաստանի երկիրը եկան և նա այնտեղ շրջում էր նրանց հետ և մկրտում։ Հովանեսն էլ մկրտում էր Այենոնում, Երուսաղեմի մոտ, որովհետև այնտեղ շատ ջրեր կային, և մարդիկ գալիս ու մկրտվում էին, քանի դեռ Հովանեսին չէին բանտարկել։ Եվ Հովանեսի աշակերտների և մի հրեայի միջև մաքրության մասին մի հարց ծագեց։ Նրանք եկան Հովանեսի մոտ և նրան ասացին. «Ռաբի, նա, ում որ Հորդանանի մյուս կողմում քեզ հետ, նա, որ Հորդանանի մյուս կողմում քեզ հետ էր, և որի մասին դու վկայեցիր, ահավասիկ նա մկրտում է և ամենքը գալիս են նրա մոտ»։ Հովանեսը պատասխանեց և ասեց. «Մարդն իրենից որևէ բան անել չի կարող, եթե նրան ի վերուստ երկնքից այց տրված չէ»։ Դուք ինքներդ եք վկայում ինձ, որ ձեզ ասացի, թե ես Քրիստոսը չեմ, այլ ուղարկված եմ նրա առաջից, ով հարցն ունի, նա է Փեսան, իսկ Փեսայի բարեկամը, որ կանգնած լսում է նրան, մեծապես ուրախանում է Փեսայի ձայնի համար. Արդ այս ուրախությունը, որ իմն է, կատարյալ է, պետք է, որ նա մեծանա, իսկ ես նվազեմ»։ Նա, որ ի վերուստ է գալիս, վեր է ամենքից։ Նա, որ այս երկրից է, երկրավոր է, երկրավոր բաների մասին է խոսում։ Նա, որ երկնքից է գալիս, վկայում է, ինչ որ տեսել է, տեսել ու լսել է, սակայն նրա վկայությունը ոչ ոք չի ընդունում։ Ով ընդունում է նրա վկայությունը, հաստատած կլինի, որ Աստված ճշմարիտ է, քանի որ նա, ում Աստված ուղարկեց, Աստծո խոսքերն է խոսում, որովհետև Աստված հոգին տալիս է առանց չափի, Հայրը սիրում է որդուն և ամեն ինչ տվել է նրա ձեռքը։ Ով հավատում է որդուն, ընդունում է հավիտենական կյանքը։ Իսկ ով չին ազանդվում որդուն, կյանք չի տեսնի, այլ նրա վրա կմնա Աստծո բարկությունը։ Ով հավատում է որդուն, ընդունում է հավիտենական կյանքը։ Իսկ ով չին ազանդվում որդուն, կյանք չի տեսնի, այլ նրա վրա կմնա Աստծո բարկությունը։ Ամբողջ քրիստոնեության խորուրդը, Սուրբ Գրքի խորուրդը մեկ է. Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ հիմա էլ ասում է, ով հավատում է որդուն,
հավիտենական կյանք ունի։ Իսկ ով չի նազանդվում որդուն, նրա վրա է մնում Աստծո բարկությունը։ Նա կյանք չի տեսնի։ Ուրեմն քրիստոնեական հավատքը կյանքի և մահվան հետ է կապված, որովհետև քրիստոնեական հավատքի գլխավոր իրողությունը, առանցքը Քրիստոսի հարությունն է։ Քրիստոս մեռավ, մահվանը հաղթեց և հարություն առավ, և հարություն խոստացավ բոլոր նրանց, ովքեր իրեն հավատում են։ Մակաբայեցիների գրքում ասվում է, որ Հուդա մակաբայեցին նվերներ ուղարկեց Երուսաղեմ, որպեսզի աղոթեին ննջեցյալների համար։ Նա այդ անում էր մեռելների հարության հույսով։ Այսինքն այն մարդիկ, ովքեր մեռելների հարության հույսը հավատքը չունեն, ի՞նչ պիտի աղոթեն ննջեցյալների համար։ Չկա այդպիսի հավատք, չկա այդպիսի աղոթք։ Ինչի համար ես աղոթում, եթե չես հավատում, որ ննջեցյալդ պիտի հարություն առնի, եթե չես հավատում հավիտենական կյանքին, երկնքի արքայությանը։ Ասում է, Հովանեսն եկավ, և Հովանեսը մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի կարապետը լինելով, իր առջևից ընթացողը լինելով, բացում էր իր ճանապարհը և ամեն ինչ նախապատրաստում էր, ոչ միայն Քրիստոսին էր քարոզում, որ իմ ետևից գալիս է, այլ նաև մկրտում էր ապաշխարության համար, մեղքերի թողության համար, որ հետո Քրիստոս պիտի գար և հաստատեր մկրտություն որդեգրության, երկնքի արքայության և հավիտենական կյանքի համար։ Եվ շատ կարևոր է, այս դրվագը խոսում էր նախ մկրտության մասին, հետո խոսում է երկրավոր և երկնավոր բաների մասին։ Առանց մկրտության չկա փրկություն։ Դրա համար եկեղեցին չմկրտված մարդկանց համար, չմկրտված ննջեցյալների համար հոգեհանգստյան աղոթք չի անում, որովհետև մարդը առանց մկրտության երկինք չի կարող գնալ։ Համաձայն մեր տիրոջ այն խոսքի, որ ասում է, ով որ ջրից և հոգու չծնվի, երկնքի արքայություն չի կարող մտնել։ Հովանու ավետարան չի կարող տեսնել երկնքի արքայությունը։ Ուրեմն եկեղեցու բոլոր խորհուրդների նպատակը մի բան է՝ մարդուն, մեղավոր մարդուն մահվանից դեպի կյանք տեղափոխելը, մահվան նկատմամբ հաղթանակ պարգևելը և հավիտենական կյանքի արժանացնելը։ Այսօր, ինչպես բոլոր տաղավար տոների երկրորդ օրը, մենք հիշատակում ենք մեր ննջեցյալներին, հիշատակ մեռելոց է, իսկ մեր հավատքը սերտորեն կապված է մահվան և կյանքի հետ։ Մահվան մեր Տեր Հիսուս Քրիստոսը մահը ոտնակող արեց, ասում է շարականը, և իր հարությամբ կյանք պարգևեց աշխարհին։ Եվ մենք այսօր այս հավատքով եկել ենք եկեղեցի, որպեսզի աղոթենք մեր ննջեցյալների համար, որպեսզի Աստված մեր ննջեցյալներին արժանի անի լույսի, փրկության, հավիտենական կյանքի, երկնքի արքայության։ Հարգելիներս, խաչը շատ կարևոր դեր ունի այս ամեն ինչի մեջ։ Եվ խաչով են քահանաները կարգերը կատարում, նաև ննջեցյալների կարգերը։ Եվ ննջեցյալների գերեզմանները, շիրիմները
մենք դրոշվում ենք խաչանիշ դրոշմով։ Եվ ասում, որ այս խաչի նշանը թող անխախտ մնա, մինչև Տիրոջ երկրորդ գալուստը, որ ննջեցյալը, հավատացյալ ննջեցյալը, քրիստոնյա ննջեցյալը արժանանա երկնքի արքայության և հավիտենական կյանքի, արժանանա մեռելների հարության։ Եվ պատահական չէ, որ մեր պապերն ու հայրերը դարեր շարունակ տապանաքարերի վրա խաչեր են դրոշմել ննջեցյալների։ Ննջեցյալների տապանաքարերի դիմաց խաչքարեր են կանգնեցնել, խաչի նշան, որովհետև խաչով է փրկությունը, խաչով է հաղթությունը, խաչի խորուրդն է, որ մեզ երկինք է տանում։ Բայց ցավոք սրտի վերջին հարյուրամյակում շատ բաներ խաթարվեց հայտնի պատճառներով մեր ժողովրդի հավատքի մեջ, և մարդիկ սկսեցին տապանաքարերի փոխարեն ուրիշ տեսակի շիրմաքարեր դնել, ուրիշ տեսակի գերեզմանաքարեր դնել, և խաչով դրոշմելու փոխարեն սկսեցին մարդկանց նկարներ նկարել շիրմաքարերի վրա, պատկերներ պատկերել շիրմաքարերի վրա։ Այնինչ պիտի տապանաքար լինի գերեզմանի վրա և խաչ լինի տապանի վրա։ Մի ուրիշ հանգամանք էլ, ժողովուրդ ջան, քանի որ այսօր ննջեցյալների հետ կապված է, մի սխալ, որ համատարած գործվում է այսօր մեր գերեզմանատներում, այս վերջի շրջանում մի տեսակ սկսել է ավանդույթ ձևավորվել այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն, խաչքարեր են տեղադրում իրենց գերեզման հանգուցյալների գերեզմաններում, բայց սխալ բան են անում, որպես կանոն, շատ քչերն են ճիշտ անում, խաչքարը բերում են, դնում են գերեզմանի արևմտյան կողմում, այսինքն հանգուցյալի գլխավերևում։ Սխալ է, բացարձակ սխալ է, այսօր նոր դրված խաչքարերի երևի 99% այսպես են դնում։ Մինչդեռ գնացեք հին գերեզմանատները, օրինակ Նորադուսում, որտեղ շատ խաչքարեր կա, ամենաշատ խաչքարերն է Նորադուսի գերեզմանատանը, կամ ավելի մոտիկ Առինջ գյուղի հին գերեզմանատանը, և նայեք, բոլոր խաչքարերը 100%-ով, հին խաչքարերը դրված են գերեզմանի արևելյան կողմում, այսինքն ննջեցյալի ոտքերի ուղությամբ, այլ ոչ թե գլխավերևում, ոտքերի դիմաց է դրված, այսինքն ննջեցյալը իր պարկած դիրքից կարծեք թե նայում է խաչքարին, սա է ճիշտ դրվելու կերպը, ուրեմն խաչքարը պիտի դնվի գերեզմանի արևելյան կողմում։ Մի հանգամանք է, որ շատ հաճախ ուշադրության չեն դարձնում, գրեթե բացարձակ ուշադրություն չի դարձվում այդ հանգամանքին, ուզում եմ, որ ուշադիր լինենք, իմանանք ու այսուհետև փորձենք այդ կարգ ու սարքը պահել։ Երբ մենք տղամարդուն և կնոջը պսակում ենք, պատահական չենք կանգնեցնում եկեղեցու մեջ։ Կնոջը կանգնեցնում ենք տղամարդու աջ կողմում, կարգը սա է, այսպես պիտի լինի։ Նաև Սաղմոսում է ասում, կացե դժխո ընդ աջ մեկում է, թող թակուին կանգնի քո աջ կողմում։ Այսինքն թակուին պիտի կանգնի թակավորի որ կողմում, աջ կողմում, Ադամի աջ կողից ստեղծվեց Եվան, և ասում է կողակից, որ կողին կողակից, աջ կողմին։ Բա ինչի թաղման ժամանակ
Այս հանգամանք հաշվի չի առնվում, որ թաղումները այնպես կազմակերպեն, որ կինը լինի իր ամուսնու աչում, եթե ամուսինը նախապես է ննջել, կամ եթե կինն է նախապես ննջել, կնոջը այնպես ուղարկավորեն, որ հետո իր ձախ կողմում իր ամուսնու համար տեղ լինի. Սրանք քրիստոնեական կարգ ու սարքի մասեր են, ժողովուրդ ջան։ Պիտի հաշվի առնենք, շատերը չենք իմացել, չենք իմացել և այդպես չեն ուղարկավորել։ Իմ ծնողներն էլ այդպես ուղարկավորված չեն, որտև չենք իմացել ժամանակին, ասող չի եղել, սովորեցնող չի եղել։ Հիմա ասում ենք, որ հաշվի առնվի այս հանգամանքը։ Այսինքն, կինը պիտի լինի իր ամուսնու աչում, ամուսինը պիտի լինի իր կնոջ ձախ կողմում։ Ուղղակի այսօր, քանի որ հիշատակ ննջեցելոց էր, հիշեցի այս հանգամանքը և ուզեցի, որ ուրեմն այս մասին տեղյակ լինենք։ Ով հավատում է որդուն, ընդունում է հավիտենական կյանքը և մահվանից փոխվում է կյանքի, ասում է Սուրբ Ավետարանը։ Երբ է մահվանից փոխվում կյանքի? Երկու անգամ։ Մեկ այս աշխարում հավատքով մեռած վիճակից հարություն է առնում, հոգևոր։ Մյուսը հանդերձյալում, երբ ննջում է, հարություն է առնում և մահվանից փոխվում է կյանքի։ Իսկ ով չի նազանդվում որդուն, մնում է մահվան մեջ և նրա վրա է իջնելու Աստծո բարկությունը։ Թող Աստված ողորմություն անի մեր բոլոր ննջեցյալներին, մեզ իրենց համար մշտապես հարատև աղոթելու շնոր անի, որ մենք միշտ հիշենք, որ մեր ննջեցյալները կարոտ են մեր աղոթքների, որ մեր ննջեցյալները մեզանից ուրիշ ոչինչ չեն ուզում, այլ միայն աղոտ իրենց հոգիների համար, որի արտահայտության ձևերից մեկն է նաև հոգեհացը, մատաղը, որ անում ենք ննջեցյալների համար։ Ինչի ենք անում? Անում ենք, բաժանում ենք, որ մեր ձեռքից այդ ողորմություն ընդունողը ասի Աստված ողորմի քո ննջեցյալին, այսինքն նորից աղոտ կդառնա այդ հոգեհացը, այդ մատաղը աղոտ կդառնա մեր ննջեցյալի համար։ Թող Աստծո ողորմությունը, լույս արքայությունը, հավիտենական խաղաղությունը մեր ննջեցյալների հոգիների հետ լինի, Աստծո հավատքը, հույսը և օրհնությունը մեզ հետ լինի ամեն։ Ամեն։